Ցավոք, միգուցե հենց քանի որ տավուշը ևս սահման է եւ նախորդող կարճամանակ առաջ եղել էր նույն գործողությունները, այդ օրերին մենք Արցախից այստեղ տեղափոխված շատ մեծ ընտանիքներ չունեինք եւ մեր հիմնական աշխատանքները ծավալվում էր տեղի ժողովրդի հետ, այն ընտանիքների հետ հատկապես, ովքեր ունեին զինվորականներ եւ գտնվում էին մարտի թեշկետերում, նրանց հետ պետք էր շատ լուրջ աշխատանքներ տանել, հատկապես հոգեբանության առումով, մարդկանց աջակցել կայունանալու, ուժեղանալու, տեղում ապրելու, որ եւ դիմադրելու այն մեծ ցավին եւ ամենակարևորը հուսահատությունը իր մեջից հանելու։ Ուզում եմ նշել, որ մեր Հայօգնության ֆոնդի շահառուների թվից եւս ունենք զոհեր եւ վիրավորներ, 5 զոհ, 3 վիրավոր, 1 անհետ կորած, որը սարսափելի ծանր է ընտանիքների համար եւ մեր աշխատակիցների, հատկապես սոցիալական աշխատողների եւ հոգեբանների համար առաջին պարտականությունն է, այսպես ասեմ, առաքելությունն է այս ընտանիքների հետ աշխատել, փորձել ինչ-որ ձևով տարբերակ գտնել, նրանց սփոփելու, ուժեղացնելու, այդ հուսահատությունից հանելու համար։ Պատերազմի հետևանքով, ինչպես նշվեց, մեր տարածաշրջան արդեն ունենք տեղափոխված ընտանիքներ եւ պատրաստվում ենք նաեւ նոր ընտանիքների դիմավորելու եւ առաջնային կարիքները, նրանց սոցիալ-հոգեբանական աջակցություն տանիքով ապահովում, կենցաղային հարց լուծել, բայց ըստ իս ամենակարևորը այս մարդկանց համար աշխատանքի հարց լուծելն է, օգնել է մարդուն, որպեսզի ինքը իր սեփական ուժերով կարողանա կայանա, իր ապրոստը վաստակի եւ արդեն նոր վայրում կարողանա ծիլեր դնի եւ ապրի։